ես այլ տարբերակություն էի նույն։ Ում էիր, բա, ուղակի պետք էր ճիշտ պահին լրել։ Հա, հասկանում եմ, բայց ես պահի զոհը դարձա։ Պահի զոհը յուրաքանչյուր մարդ կարող է դառնալ, երբեմն պահը անդառնալի հետևանքներ է թողնում։ Գիտեմ, գիտեմ, բայց ես իսկապես այլ տարբերակ չունեի։ Լավ է, դանցանք, դու ասա Գորը ոնց արձագանքեց։ Չգիտեմ, ես այդ պահին ունակ չէի ոչ հասկանալու, ոչ էլ գնահատելու իրավիճակը, իմ ուղեղում միայն մի բան կար։ Որքան հնարավոր է ավելի պատկերավոր ներկայացնել ամբողջ պատմությունը, որ Գորը ետ Չէ, պապա, չէ, ինձ վրա ինչպես եվ կեզ վրա ուղակի պահն է ազդել, դրան գումարած խմիչքը ուղեղս բթացավ ու արդեն չէի հասկանում, ինչ եմ խոսում, ինչ եմ խոսում։ Նա դա հաստատ կօգտագործի։